Վերջին տարիներին լույս տեսած գրքերի մեջ մեծ թիվ են կազմում հատկապես ուղեցույցները՝ ուղեցույց ուսուցչի համար, բժշկի, կերակրող մայրերի, ընտրողների։ Ինչևէ, այսօր արդեն սեղանին է հարկ վճարողի ուղեցույցը, որը հրատարակվել է Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրությունների հաշվապահների ասոցիացիա հասարակական կազմակերպության կողմից։ Գրքի շնորհանդեսը կայացավ Կապանի քաղաքապետարանում շահագրգիռ բոլոր կողմերի մասնակցությամբ։ Միջոցառմանը ներկա էր նաև Կապանի քաղաքապետ Աշոտ Հայրապետյանը։ Կարող եմ, որ այս հանդիպումը տեղի ունենում Կապանի քաղաքապետարանի նիստերի դարիջ։ Ինչու, որովհետև այն միսիան, ինչով որ մեր համակարգացին է այսօր ներկա քաղաքում, Կապանում և այն ինչ պիտի ներկայացվի ձեզ, ինքներս կարևորում ենք։ Եվ արդեն տևական ժամանակ է, ունենք Համբարձության Վահագնի կողմից հիմնադրած ընկերության գործունեությանը, այն սկիզբը առել ոլորտը գիտեք Կապան քաղաքում, այսինքն Կապանյան ծնունդ ունի և աստիճանաբար տարածվել Հանրապետությունով մեկ, և բոլորսը գիտենք, որ արդեն գործնական առումով այդ ընկերությունը լուրջ հաջողություններ է արձանագրել, ինչ մեզ ուրախացնում է։ Ինչպես նաև պետք է ասել, որ բավականաբար գրքի վրա մեծ աշխատանք է տարվել, թե ընկերության աշխատակիցների, թե անմիջապես հիմնադրի կողմից, թե նաև մարդկանց, ովքեր կարևորում են այստեղ տեղ գտած խնդիրները, այդ գրքի մեջ տեղ գտած խնդիրները։ Ես այս առումով ողջունում եմ բոլորիդ և պարոն Համբարձումյանին, նախթում ընկերության գործունեությանը հաջողություններ և համոզված եմ, որ հերթական հաջողությունը ևս կներկայացվի Կապան քաղաքում տնտեսվարողներին և մեր հանրությանը։ Հարկ վճարողներն ու հաշվապահները իրենց գործունեության ընթացքում շփվում են բազմաբնույթ տնտեսական խնդիրների և օրենսդրական ակտերի հետ, որոնք գործնականում ճիշտ կիրառելը բիզնեսի հաջողության գրավականներից է, համոզված է գրքի հեղինակ, տնտեսագիտական գիտությունների թեկնածու, Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրությունների հաշվապահների ասոցիացիայի նախագահ Վահագն Համբարձումյանը։ Բազմաթիվ քննարկումների արդյունքում ես մեծ ներդրում եմ գործընկերները հասկացանք, որ հաշվապահների աուդիտների ասոցիացիան այն ոլորտը, որը որ Հայաստան Հանրապետությունում գերիշ խող մեծ ծավալ է կազմում, այդ մասը չի սպասարկում։ Ես ձեզ ասեմ կոնկրետ թվերը, ուրեմն Հայաստանում գործող 72,000 տնտեսվարող սուբյեկտներից ընդամենը 1,000 տնտեսվարող սուբյեկտն են, որոնք որ պահանջարկ ունեն են հաշվապահների, որոնք որ ասոցիացիայի հետ համագործակցություն։ Այսինքն փաստում է ստացվեց, որ 72,000 տնտեսվարող սուբյեկտ սպասարկողներին հաշվապահներին, դա կլինի անհատ հաշվապահ, դա կլինի գրասենյակ, էական չի մարդիկ, ովքեր որ ծառայություն են մատուցում տվյալ տնտեսվարող սուբյեկտներին, այս մարդկանց աշխատանքը չի կանոնակարգվում։ Պահանջ դրվեց և շատ արագ ձևակերպվեց կրթություն, որակավորում, վերահսկողություն, ուրեմն 3 կարևոր բաղադրիչները։ Ինչ պետք է անի։ Նախարարինը, ես առհասարակ մարզերի հետ շփումը շատ մեծ է ու ցանկացած մարզ, որտեղ որ ես շփվում եմ, անկեղծ ասեմ, բոլոր տեղերը նույն բանն է, շատ խելացի ժողովուրդ են մեր մարդեր ժողովուրդը, պարզապես իրազեկված չեն, տեղեկությունը շատ ու շատ, այսինքն Երևանում գործող հաշվապահներն շատ հեշտ է իրազեկվածություն, մարզերը ժողովուրդ, երբ որ դերես իրանց համեմատում ես, իրականում անկեղծան ասում, չկա տարբերություն, որ ասես մարզի հաշվապահը թույլ է, թույլ չի, պարզապես ժամանակին չի կարողանում իրազեկվի և իրականում նախագծել կա, մենք էլ շատ լավ գիտենք հարկային օրենսդրության փոփոխությունները ինչ արագությամբ են արվում, կապված նաև որոշակի օբյեկտիվ պատճառներով։ Եվ ստացվեց հետևյալը, որ պետք է ամեն դեպքում ունենանք մի հատ լավ լուրջ կառույց, որը որ կզբաղվի մարդկանց հետ և որ այն մարդիկ, ովքեր այդ պահանջարկը ունեն, կբավարարվեն մեր ասոցիացիայի հետ համագործակցելու։ Հարկ վճարողի ուղեցույց առհասարակ այսպիսի նախադեպը դեռ չի եղել Հայաստանում։ Գաղափարը հետևյալն է։ Մենք շփվում ենք բազմաթիվ մեծ իրավական ակտերի օվկիանոսի հետ։ Անկեղծ ասեմ, նույն մեթոդաբաները, ովքեր զբաղվում են այդ իրավական ակտերի մշակմամբ, մարդին ֆիզիկապես նույնիսկ իրենք են պարիտակ մոռանում, որ ես ինչ բան, ես ինչ իրավ, ճիշտ է, օրենքից չեմ մոռանա, բայց 97 թվականին մի հատ պարզաբանում ա եղել, որի մասին ոչ մի չէր հիշում, արխիվը քանդում են հետ, այսինքն մարդիկ, որոնք անմիջապես
կենտրոնում են, եթե մոռանում են, դա հաստատ բանն է։ Լատապարտված ենք շատ լուրջ ու շատ դիպ ամբողջապես ընկալելու, ինչ է կատարվում։ Եթե հիմնական պրակտիկ բոլոր հարցերը հավաքվել են, ստեղծվել է մի ամբողջապես գործիքս, նախնական եղել է նպատակ, որ 6 առանձին կտրում անենք։ Ուղեցույցը մշակելիս հեղինակները զերծ են մնացել անձնական կարծիքներից և սուբյեկտիվ մեկնաբանություններից։ Մենք որպես հասարակական կազմակերպություն շատ քննարկեցինք, ինչպես անել, որ ունենանք մի ամբողջական փաթեթ, որտեղ ներառված լինեն այն պրակտիկ գործնական հարցերը, որոնք որ հանդիպում են հաշվապահի գործնական ընթացքում։ Շատ դժվար է կազմել այդ հարցաշարը, որովհետեղ նույնիսկ այս պահին այս հավաքածուի մեջ կլեն իհարկե էլի բաց թողումներ, հարցեր, որոնք ընդգրկված չեն։ Պատճառը հետևանն է, կա հարց, պետք է լինի պատասխան, հարցը պետք է ունենա պատասխան, իսկ թե որտեղից պետք է վերցնի հաշվապահը, նայեք, պատկերացրեք, իրավական ակտերի 300, մոտավորապես 300 իրավական ակտ կարգավորում է հաշվապահի գործունեությունը։ Իսկ եթե դու ասես հաշվապահին 300 իրավական ակտերը պետք է դու բոլորը հիշես, դա ֆիզիկապես հնարավոր չէ։ Եվ հետևաբար փորձեցինք այն կարևոր հիմնական գործնական հարցերը վերցնել և ընդգրկել տվյալ գրքի մեջ։ Այսքան ինֆորմացիա, այսքան տեղեկություն, որ լցված է մի գրքի մեջ, եթե մի հաշվապահը ծերից ծեր, լավ, ասում եմ, անկալելով, մարսելով կարծա, իր համար դա հավասար է, որ շատ մեծ ուսումնական պրոցես է դա իր համար։ Եվ մենք նրանք ունենք նույնիսկ այդքան բացված հարցերից հետո կարող են նույնիսկ էլի դիմեն, գիտեք ոնց, կարող է հարցը նույնիսկ էլ ինչ փորձել ենք հնարավորինս երկակիությունները հանենք, տարընթերցումները հանենք, երկիմաստությունները հանենք, որովհետև դրանք հենց ամենամեջ խոչընդոտողն են օգտագործողի համար, հա, օրենքը կարդում է, չի կարողանում լավ հասկանալ այս տեսանկյունից, ասում թե մյուս տեսանկյուն, փորձել ենք այդ երկմասնությունը տարընթերցումը հանենք, բայց էլի այսքանից հետո եթե լինեն հարցեր, մենք բոլորին ցուշ ասում ենք, տեղեկացնում ենք, կարող են դիմել մեզ եւ ստանան ավելի կոնկրետ պատասխան։ Ներկաներին անվճար ուղեցույց բաժանվեց։ Վահագն Համբարձումյանի խոսքով սա առաջին գիրքն է, բայց ոչ վերջինը։ Տպականակը 1000 է, ճիշտ է, ինքը այսօր որպես քիչ տպականակ չի բավարարի բոլոր գործող հաշվապահներին, բայց կփորձենք հետագայում նաև շատացնել տպականակը։ Յուրաքանչյուր տարի այս գիրքը պիտի դառնա պարբերական, այսինքն մեր հասարակական կազմակերպության, որը որ հիմնադրվել է հենց այդ նպատակով, պետք է կրթենք, այսինքն մարդկանց ինֆորմացիա, տեղեկություն հնարավորինս տանք, մարդը զինված լինի գիտելիքով։ Հարկային մարմինը գալիս է ստուգման, հա, իրամոտ գալիս է ստուգման, այնքան հարցեր կա, որ ինքը չի տիրապետում, չի կարողանում պատկերացնել, ես դեռ հենց իր մոտ սկսում է խնդիր եւ տնտեսվարող սուբյեկտի փոխանցում է խնդիր տնտեսվարող սուբյեկտին։ Եթե ինքը իմանար ժամանակին փոխկապակցվածությունների հետ կապված խնդիրներ այսքան չեր առաջանա, մենք պրակտիկան շատ լավ ուսումնասիրում ենք Հայաստանի բոլոր մարզերում եւ Երևան քաղաքում, անթատ ուսումնասիրում, որն է հիմնական խնդիրները, որոնք են առաջանում, սովորական աստի հարկային հաշիվները ստանալուց չեն ստորագրել, չեն իմացել, իսկ դա հանգեցրել է ոչ թե կարգապահական տուժի, այլ հանգեցրել է ֆինանսական տուժի։ Մինչև 15-16 միլիոն ես դեպքեր գիտեմ, որ տուգանվել են դրա համար տնտեսվարող սուբյեկտները։ Եվ ամենակարևորը, մեր հասարակական կազմակերպության առաջարկությունն է նաև ֆինանսների նախարարությանը, որ փորձեն նոր հարկային օրենսգիրքը, որը մշակման փուլում է, հնարավորինս տնտեսվարող սուբյեկտին պատասխանատվության ենթարկեն ոչ միայն չիմացության համար, այլ իրազեկված չլինի, այսինքն իրազեկվածության մակարդակը բարձրացնեն հենց իրանց միջոցով, դա հանգեցնելու է ծանոթությունների համակարգին մեջ, ասենք ոնց է, ենթադրենք տնտեսվարող սուբյեկտը պետք է այսինչ ժամկետում հանձնի ստենց մի հատ ինչ-որ փաստաթուղթ, կլինի հաշվետվություն, հաշվարկ, տեղեկություն, տեղեկանք, հայտարարություն, կապ չունի ինչի, ինչ-որ փաստաթուղթ, սրա չհանձնելը ժամանակին կհանգեցնի կամ վարչական տուժի, որ ամենաթեթևն է, կամ ֆինանսական պատասխանատվություն, որը կարող լինի շատ մեծ թվեր։ Հիմա ինչ ենք ասում, ենք ասում, ենք հարգելի ֆինանսների նախարարություն, հնարավոր չէ դա մի հատ ծանուցես այդ մարդուն, պատճառ ձևով գրավոր կամ ծանուցի, այսինքն մարդը պետք է, տնտեսվարող սուբյեկտը պատասխանատվության ենթարկվի այն դեպքում, որ ինքը իմացավ ու չարեց, այսինքն չպետք է ենթարկվի պատասխանության չիմացության պատճառով։ Այս սա է մեր ամբողջ հիմնական նպատակը, եւ մենք փորձում ենք ֆինանսների նախարարությանը հնարավորինս այս բոլորը ու ընդունեցին, շատ լավ ընդունեցին, ասցին, որ մենք
անպայման այդ կնայենք եւ դա է նաեւ որ շրջանության հարկի հայտարարության համար հիմա ծանոթություններ են տրվում որ պետք է ծանոթություն որ եկեք եթե ինքը չի ծանոթվել ինքը պատասխանատվություն չի ենթարկվում սա արդեն մեկ քայլ է կարևոր Ուղեցույցը կիրառելի է ինչպես հաշվապահական հաշվառման ֆինանսների այնպես էլ հարկային ոլորտի աշխատակիցների համար ցանկացած գրքի շնորհանդես ինչ բնակավայրում ուզում ալինի դա կան բնակավայրում կան կամ ինչ կուրա ոչ ունի ես շնորհանում եմ ես մեր համակարգացին կոմպարսիոնի այս գրքի ուսումնասիրման հետ կապված հուսով եմ որ սա կօգնի մեր հարկությանին առավել քաղաքական ձևով շփվելու բյուջեն հետ ապլիզի մասնակից Մասնակիցներին դուր եկավ ձեռնարկը։ Շնորհակալություն։ Ստանեցիք ու խնդրում հաճախակի բոլոր փոփոխությունների ամիջը բերի խմբագրի եւ բոլորի հասցնի։ Դա շատ մասնավորացնա բոլորի համար։ Իդեպ տեղեկատվական նյութի տպագրությունը հնարավոր է դարձել Ամերիկայի ժողովրդի աջակցության շնորհիվ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության միջոցով։ Իսկ ուղեցույցի պատրաստումն ու հրապարակումը Ասիական զարգացման բանկի ֆինանսական օժանդակությամբ կանանց ձեռներեցության ոլորտի աջակցման ծրագրի շրջանակներում։